Ամենի Բոստոն քաղաքը 2 տարի առաջ հայտնվեց խոճապի մեջ, երբ ազգությամբ չեչեն ցառնավ եղբայրները եղ Վասկի մարաթոնի ժամանակ երկու ռուն պայթեցրին, դառնալով 3 մարդ կանց մահվան պատճառ։ Հարցակման արդյունքում 260 այլոք ստացան մարմնական վնասվածքներ, ոմանք կորցրին վերջույթները, ինչպես օրինակ հարցակման ժամանակ զոհված 10-ամյա Մարտինի Մայրա։ Մինչև բাবা քեղբոր կողմից ռումբը պայթեցնելու պահը Ջոխարը 4 րոպե հանդեստ և անհոգ կանգնած էր մրցակցաց մեջ։ Այնուհետև պայթեց իր տեղադրած ռումբը։ Պայթյունից հետո հերrcավան տարբեր եւ սառնասրտությամբ գնաց համասարան մասնակցեց երեք ութի, կարծես ոչինչ չերել եղել, իսկ երբ սկսվեց երկու եղբայրների ворսը, նրանց հաջողվեց որ ներգործության տակ, սակայն դատախազ Ուիլյամ Վայնրեբը մտছրեց ուղոը մայտարելով, որ նա մարաթոնիներ մասնակցում ոչ որպես հանդիսատես, այլ մարդկանց ռունբի միջոցով կտորների բաժանելու մտադրությամբ։ Նրանք հանցագործությունն իրականացրել են այնպեսի սառնասերծությամբ, ինչպես դատիներ ներկայացել Ջոխարը, մոխրագույն հակած եւ աթորին Կուզիքենվաց նալիովին անտարբերությամբ էր լսում ելույթ ու մեծողերին, երբ ցույցադրում էին պայթյունի արիամբ շղաղված փողոցի մարդկային մալմնի կտորների մասին տեսագրությունը։ Եվինչպես հոկեբաններն են ասում, նման կերպ են իրենց սփոհում նրանք, ովքեր իրեն ճարակելությունը համարում են լիովին իրականացված։ Դատանը չքննարկում այն հարցը, ժողովարը մեղավոր է, թե ոչ, քննարկում է այն հարցը, թե նրա համար որպես պատիժ պիտի ընդրվի մահապատիժը, թե ցմահ բանտարկությունը։ Իդեպ նրա դատապաշտպանը հայտնի է մի քանի սերիական մարդասպանների մահապատիժը ցմահ բանտարկության փոխարինելու փորձառությամբ։ Իսկ ինչ տարբերություն մեկի համար, ով հավատացած է, որ անմեղ մարդկանց կտորների բաժանելով Մի քայլ եկա տարում դեպի դրախտ եւ ինչպես հավաքածներն են ասում այս աննասունի համար դատավորը կորոշի ցմահ բանտախուց թե կարճ ճանապար դեպի իր երազած դրախտը բարս կդառնա եկող 3 ամիսների ընթացքում Արամ Վանեցյան ամերիկայցային Վաշինգտոնից